Հենց նոր հրապարակվեց Սերյան Օհանյանի անծայրածիր ունեցվածքը, կապշեք, երբ իմանաք, թե ինչերի են նա տիրապետում։ Առաջին լրատվականը օրերս հրապարակել էր իր ձեռքի տակ հայտնված մարտի 1-ի գործից որոշ նյութեր, որտեղ հստակ ներկայացված էր այս գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի և նրա ընտանիքի անդամների ունեցվածքը, որոնք գալիս են հերքելու վերջիններիս կողմից, այն պնդումները, թե իրենք ահռելի ունեցվածքի չեն տնորինում։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի և նրա կնոջ ունեցվածքը, որը կրկին քրեական գործի նյութերից է, այսինքն պաշտոնական է։ Նշենք, որ Օհանյանները ևս մշտապես հերքել են իրենց ունեցվածքի մասին հրապարակումները։ Սերյան Օհանյանն ու իր կինը մի քանի անգամ հայտարարել են, որ իրենք վարձով են ապրում Երևանի ամենահարուստ Վահագնի թաղամասում։ Եվ այսպես, Սերյան Օհանյանը, որը հաշվարված է Երևան քաղաքին Ալբանդյան փողոցի 98 շենքի 4-րդ բնակարանում, նրա անվամբ որպես սեփականություն հաշվարված են 4 հողատարածքներ Կոտայքի մարզի Մրքաշեն համայնքում, նրա անվամբ հաշվարված է նաև վերածնունդ հիմնադրամը։ Սերյան Օհանյանի կնոջ Ռուզաննա Խաչատրյանի անվամբ հաշվարված են Երևանի Ռուբինյանց փողոցի առաջին շենքի առաջին բնակարանը, Ռուզաննա Խաչատրյան Գուրգենի ԱԶ-ն, զինվորական բժիշկների հայկական ասոցիացիա, առողջապահական հասարակական կազմակերպությունը, ինչպես նաև Lexus LX57 Մագնիշի 90NN 900 պետ համարանիշներով ավտոմեքենան։ Սերյան Օհանյանը 2017 թվականին իր հաշվին կանխիկ մուտքագրել և ելքագրել է շուրջ 11 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ Ռուզաննա Խաչատրյանը 2018 թվականին Հասմիկ Մելիքյանից ստացել է շուրջ 160 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ 2017-ին իր հաշվի համարներից կանխիկ ելքագրել է շուրջ 401 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար և մուտքագրել 98 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ Նշենք, որ սա այն ամենն է, ինչ նրանք պաշտոնապես հաշվառել են իրենց անունով, հասկանալի է նաև, որ կա ներկայացվածից գուցե ավելին, ինչը գրանցված հաշվառված է նրանց ծանոթ բարեկամների անուններով։ Մասնավորապես մամուլի տարբեր հրապարակումներից կարելի է պարզել, որ Սերյան Օհանյանը ԼՂՀ պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար եղած ժամանակ 2002 թվականին քաղաքացիներ Տիգրան Մովսիսյանի և Շանտ Ալեքսանյանի հետ ստեղծել է ՍՏՇ Պիրամիդա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մինչև 2005 թվականն այս ընկերության բաժնետերերի մեջ փոփոխություն է եղել և 2005-ին Սերյան Օհանյանի հայրը Մուշեղ Օհանյանը դարձել է այդ ընկերության 55% բաժնետեր։ Երևան քաղաքի Սայաթ Նովա պողոտայում գտնվող Պիրամիդան սկզբում գիշերային ակումբ էր, իսկ հիմա սրճարան սննդի կետ է դարձել։ Ես շատ կուզենայի Սերյան Չոն գրածս կարդալ և այդ շպրտած շշով ինքն իրեն ծեծեր։ Ծառայության ժամանակ մասնակցել եմ երկու ընտրության, քվյախցիկից դուրս գալիս տեղի ունեցավ հետևյալը. Արսեն Պետրոսյան։ Արսեն Պետրոսյանը գրում է. «Շատ կուզենայի Սերյան Չոն գրածս կարդալ և մի պատի տակ այդ շպրտած շշով ինքն իրեն ծեծեր, ախր այդ ականքներ, ողջ ազգն ձեզ ճանաչում, բոլորն էլ իրենց սեփական մաշկի վրա զգացել են ձեր հակապետական գործունեությունը, հիմա ինչ եք ձեզ սրբի տեղ դրել, Սերյան, այդ տղա դուրս արի փողոց և մարդկանց հարց ու փորձ արա», և կհամոզվեց, որ գրեթե բոլորն էլ տեղյակ են, թե ինչ արժեր բանակից ազատվելը ձեր և ձեր տերերի օրոք, թե ինչ արժեր կոնկրետ զորամասում ծառայելը, թե ինչ արժեր զորամասում համբերատար ավելի հանգիստ ստորաբաժանումներում ծառայելը, թե ինչ պարունակությամբ տուլիկ էր պետք տալ օրվա պատասխանատու սպային Սամավոլկա դուրս գալու համար, օղին տուլիկի մեջ պարտադիր պայմաներ։ Ծառայության ընթացքում մասնակցել եմ երկու ընտրության, երկուսի ժամանակ էլ քվյախցիկից դուրս գալիս քվյաթերթիկս ցույց եմ տվել խցիկի մոտ կանգնած ոչ բարով սպային, զզվելով էինք ուտում ցեխոտ թթու կաղամբով ռագուն, որ գոյատև էինք, կամ ստիպված էինք տանից գումար ուզելու, որ գոնե մեկ-մեկ թույլ տայինք թեյարանում, չայնիում, սուշի գնով ձվածեղ ուտել։ Նշեմ նաև, որ այդ ժամանակ գերագույն գլխավոր չարիքը մարդասպան Ռոբն էր, իսկ ՊՆ նախարարը Սերժիկը։ Ապրիլյան քարորիային էլ եմ մասնակցել, 44-օրյա պատերազմին էլ, ամեն ինչ իմ աչքով եմ տեսել, ինձ որ հաստատ չեք խափի, այս պարտությունը ամենաշատը ձեր խղճին է, ձեր թալանի արդյունքն է, բանակում սպանությունները ձեր ներմուծած բարքերի արդյունքն է։ Ակնհայտ է, որ այս պատերազմում կրած պարտությունից ամենաշատը խանդավառված են ադրբեջանական իշխանությունները և Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը, մի բուրհող կերեք, մեռեք։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Հորդորում եմ չտրվել թշնամական քարոշչությանը և չտարածել իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ. Ոչ մեկ չի կարող Սյունիքը կտրել Հայաստանից, անգամ այլ նպատակներով այս խոսույթը չպետք է դառնա մեր օրակարգի մաս. Չնայած ճանապարհի որոշ հատվածներ փակ լինելուն, գործում են այլ ընտրանքային ճանապարհներ, և ինչ որ հատվածներ Հայաստանից կտրելու մասին խոսակցություններն իրականությանը չեն համապատասխանում. Թշնամին փակել է մեր ճանապարհի որոշ խնդրահարույց հատվածներ, որտեղ ադրբեջանցիները գտնվում են ամիսներ ի վեր և փորձում սադրանքներ հրահրել. Այս պահին
բանակցություններն ընդանում, որպեսի բացվեն մեր ճանապարհի վիճելի տարածքներով անցնող հատվածները։ Հիշեցնեմ, որ 2021 թվականի փետրվարին նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հայտարարել էր, որ Ադրբեջանի հետ առկա է պայմանավորվածություն հուշագիր Գորիս Կապան և Կապանճակատեն ճանապարհ հատվածներով երթևեկության կարգավորման վերաբերյալ։ Դրանով ադրբեջանական կողմը պարտավորություն էր վերցրել երաշխավորել հայաստանի քաղաքացիների և տրանսպորտային միջոցների անվտանգ տեղափոխությունը։ Կեղծ և հորինված պատրվակներով փակել ճանապարհները, Ադրբեջանը կոպտորեն խախտում է այդ պայմանավորվածությունը, քանի որ այդ պայմանավորվածության կողմ է նաև Ռուսաստանը, այս քայլով Ադրբեջանը ոտնահարում է նաև Ռուսաստանի միջնորդական դերակատարությունը։ Այդ ծախված գործ տվող դավաճան դաշնակներ, չեք էլ պատկերացնում, թե ինչքան զզվելի եք, չեք նայվում և ինչքան շատ ենք լսում ձեզ, ավելի ու ավելի ատելի և մերժելի եք դառնում։ Արծվիկ Մինասյան, դուք Իշխանիկը, Գեղամիկը, Աղավնիկն ու խորհրդարան մտած դաշնակները այլևս երկու շաբաթյա խորհրդարանական աշխատանքներին ձեր պահելաձևով դուք ձեր ձեռքերով փորում եք ձեր փոսը, որ դաշնակցությունն այսուհետ Հայաստանում հավերժ մերժված լինի։ Այսօր խորհրդարանում եք քոչի բաժանած փողերի շնորհիվ, այլապես դուք դաշնակցականներ, ձեր ծոծորակը կտեսնեիք, խորհրդարան չեիք մտնի ու էլի չեք մտնելու, հիշեք։ Եթե այսպես ռևանշիստորեն շարունակեք, այդպես լկտի պահեք ձեզ խորհրդարանում, հիշեք, որ 2018 թվականին ժողովուրդը դուրս եկավ ռեժիմի դեմ և տապալեց։ Հիմա մեզ ոչինչ չի խանգարում փակել ազգային ժողովի մուտքը և թույլ չտալ ձեզ ռևանշիստներից մտնեք ազգային ժողով։ Հինգ ամսվա ձեր փողոցային պայքարը ձեզ հետ բերել եք խորհրդարան։ Գիտեք, հանդուրժելու ենք, չարաչար սխալվում եք։ Ձեր գործ տվողներից ելույթներին մեր նյարդերի հաշվին ենք դիմանում, ձեր ռազմորկաներին, սուտի հայրենասերներին։ Մեր երկիրը հազար ու մի դարդ ու ցավ ունի։ Եթե վերցրել եք մանդատները և մտել խորհրդարան, ուստի գլուխներդ կախ սսկվեք և աշխատեք։ Եթե մտադիր եք ազգային ժողովի բնականոն աշխատանքները կաթվածահար անել, թույլ չենք տալու։ Մենք հեղափոխության բավով անցած ժողովուրդս, ինչպես տապալեցինք Սերժի ռեժիմը, այնպես էլ ձեզ դուրս կհրավիրենք ազգային ժողովի դահլիճից։ Ամեն տեղից ելնող թափթփուկի թույլ չենք տա իրենց փողոցային պահելաձևով սանձարձակ ելույթներով վարչապետին վիրավորեն։ Հիշեցնեմ, որ մոռացեք Թավիշը, պողպատյա մանդատն արդեն սկսել է իր աղթարշավը։ Գրառումը՝ գրող հրապարակախոս Սոնա Արշունեցու Facebook-յան էջից։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Բոլորս բավականին էմոցիոնալ ենք, բայց առայժմ, երբ իշխանությանը տվել ենք պողպատե մանդատ և տեսնում ենք ընդդիմության լկտի և անբարոյական կեցվածքը, ապա մեխանիկորեն մեր էմոցիաների զոհն ենք դառնում և պահի ազդեցության տակ չկառավարելով մեր էմոցիաները, զայրանում ենք և հիասթափվում իշխանության հանդուրժողականությունից, մեղադրելով, որ ինչու պողպատե մանդատով կտրուկ գործողություններ չեն իրականացնում։ Ուստի ես այժմ հակված եմ մեկ տեսակետի, որ ընդդիմադիր անբարոյականներն օգտագործելով իրենց ոչ պատվով ստացած մանդատները ազգային ժողովում ցուցաբերում են միտումնավոր անբարոյական կեցվածք, հետապնդելով մեկ նպատակ, որպեսի հայ հանրությունը զայրանա, հիասթափվի, մեղադրի իշխանությանը և նման այլ բաներ, որից հետո ընդդիմությունը կկարծի, թե այլևս իշխանությունը չունի ժողովրդի աջակցություն և դուրս կգա փողոցային պայքարի, բայց այն, որ իշխանությունը պետք է ընդդիմությանը համապատասխան կերպ արձագանքի և իջնի իրենց անբարոյական մակարդակին, դա այդպես չի լինելու։ Բոլորիս հայտնի է, որ ընդդիմադիր շերեփուկները ուղղորդվում են իրենց ալբանացի քաղաքական ծնողի հեռակառավարման վահանակի միջոցով։ Իսկ հայր մերն այդպես էլ անգիր չսովորած ծնող գիտակցում է, որ նա այլևս ապագա կալանավորը և դատապարտվելու է շատ շուտով, ուստի հեռակառավարման վահանակը ձեռքից վեր չի գցում և ազգային ժողովի խամաճիկներին օգտագործում է ամենաստոր միջոցներով։ Միաժամանակ ալբանացին և շերեփուկները հասկանում են, որ Հայաստանի Հանրապետությունում ձևավորվում է օրենքի դիկտատուրա, դատա իրավական համակարգը և շնորհիվ ԲԴԽ ղեկավարի օրորի բուժվում և մաքրվում է անցյալից մնացած վնգստացող դատավորներից, այնպես որ սիրելի հայրենակիցներ, ամեն բան իր հունով առաջ է գնում, ես էլ շատերիդ նման երբեմն էմոցիաների զոհն եմ դառնում, պետք է համբերատար աջակցենք մեր իշխանությանը, քանի դեռ ալբանացու շերեփուկները վնգստում են, ուրեմն մեր իշխանությունը ճիշտ ուղու վրա է։ Առողջ եղեք, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։